Ջավախքի բնակչությունը հնուցի վերամուր կապով է կապված հողին, և սկսած կյանքի առաջին օրվանից սնվել է մաքուր ու անարած սննդամթերքով։ Այսօր հարցազրույց ունեցանք 89-ամյա Կլիմենտ պապիկի հետ, ու նա մեծ սիրով խոսեց ընտանեկան պայմաններում ցանած ու մշակած բերքի մասին, որը օգտագործում է ողջ տարվա ընթացքում։ Համե, տարի տարուկես է մնացուր ենսումս թեմիմ, բայց էլի հանքիստ իմ տարանս գործելերի ես կենիմ, տիգինին հետ միր, տիգինը տեսի գործը կենև, շուգա էր տալե, խանութներ էր տալե, հացը բերել է, բան ամեն չետունք ինքը կենե, սեղը ես աղաքին իմ մեն, նու գործին էլ երս 70-80% տիգինը կենի, մնացածը շկանուր ձերքը, ենիկ է քիչ, ենիկ է 86 տարեկանի, ես 88 եմ, արդեն 87 են գմեմնիմ, ամենիսն է լավ է, գոյին, բնությունները գոյին, բնությունը միշտ ժամանակի ներել է, ամեն ինչը բնությունը ժամանակի ներավ, անձրևներ ներավ, կարգոտը ուշ ներավ, ներավ, էներբետի բայց ուշ ներավ, անցավ գնաց, կարգոտը մեզի ընդհանրապես բոլորին վնաստավից, բայց մեզի այդքան վնաստավից, մեր քարտոլը շուրդեի ցանի, համարյա թե հասցել պերզել էր մեր քարտոլը, այդքան վնաստավից, կարգրենի դև, մեր շապատը մեր դև, կաշին հասցավ քարտոլին, կանդեցինք ներս առանք, նորմալի, կանաչի, բան շատ էին ցանի, բրոք ցանել եմ, շահկամ ցանել եմ, փուրջլող ցանել եմ, ամեն կանանչը ունեի, ամենն է, իդոնք նորից վերականգնվան, բան են կարգտեն հետև, ահակին վերականգնվավ, մենք վիտտուն համնեցինք, հավակեցինք այդ պատվալն եմ, շարե հանքիստ, մեզ սած ձամերը հերիք է, մեզ է հերիք է, մանչս իրեն ընտանիքով Երևան կապր վիտտունն են դեղին, էլի քարտոլները հասցնեմ, կանաչները հասցնեմ, փուրջլուները հասցնեմ, բոլորը, ամենը իրեն կուկա մեքենայով, խերգեմ տանինի ներ կոգտին, շատ, կարգոտը շատ վանաստավեց, մեզի մեզ շիվերնում բաներ ունոք վանաստավեց, ընդհանրապես ես տարի պարի հաչող տարի էր մեզի համար, անձրվային է շիշտ է, բայց մենք դուսետ կան հող չունինք որ վանաստավազալիր, ինչ որ ծանել էի բոլորը ժամանակին հավակել ես եմ լեցի, համարյա ինձ կարգոտը բերքավակին ոչին չէ տարի, իսկ եթե թողել եմ միայն կանանչին, որպեսզի մենք նստենք դուրը մաքուր թթվածին շնչենք, առողջության համար միակ միջոցն է, որ առողջ մնաս։ Ելնելով եղանակային պայմանների անակնկալներից, բնակիչները գտել են մեկ միջոց եւս՝ կառուցել ջերմոցներ, ոչ ցրտադիմացկուն բույսեր աճեցնելու համար։ Պարիկ ժամանակին ունեի հանել եմ, ժամանակին ունեի, պարիկին պետք է աշխատանք, ֆիզիկական աշխատանք շատ է պետք պարնեգին, ես է, փոր ես պետք ցանեստի, մշակեստի, բայց դուսը լավ է, չես բանա, չես կոցե, պարնեգը պետք ժամանակին բանա, ժամանակին պակես, թթվածին տաս, ոտ տաս, ճերիս, կախենեն ես, էդիկ դեսին ավելի ճիշտ է, կանցնեցեք պարնեգինը, պարնեգինը էդկան մեզի անձամբ մեզի, միր տարիքին համավարացան, պարնեգը չենք գնա, պարնեգը շատ օգուտ է, մինչև ձմեռվա, խորը ձմեռը, կայնաց ամեն ինչ ստանա պարնեգով, ամեն ինչ է, խիարը կեստանայի, պամինդորը կեստանայի, ուրս փորձեցի ձմեռուկ բան, ձմեռուկ բան չասավ, մնացած բոլոր բանջարեղները բոլորը պարնեգով կեստացի, բոլորը ինչ բանջարեղեն ցանցիր, կայնաց ստանա։ Մեր շրջանում բանջարաբոստանային բույսերի կարևոր մաս է կազմում նաև կաղամբը, որի մշակմամբ զբաղվում է բնակչության մեծ մասը, սակայն վերջին ժամանակներին տեղացած կարկուտը բավականին մեծ վնաս հասցրեց կաղամբին ևս։ Ինչ չեմ ուղևի, որ բոստան ունի, կաղամբ է ցանել, ուրուշ բոստանային բանջարեղեն է ցանել, սա փետրածուց, սա լարի ծավից, ցարված կերիշները, բաները, բոստանային բաները սա մենակ մնաց, ենք բաներուն այդի, պարնիկներուն, նու էլի ծագրծեր ծելավանները, բայց լավ է, պարնիկները լավ մենացին, որնակ ծանել ենք, վարունք, պամիդոր, ուրուշ բանջարեղեն, իրոնց մենաց չտավես, բայց կաղամբ է, լերի պետասուս,
Շատ լավ է, որ սենական ամեն ինչ է, բարունգս է, բանը, պամիդորը, ուրուշ-ուրուշ կանանց, բոստանային նիքիր լավ են, էլի, ոգուդ է, ինչ է, չարմ կուդ է սենական, մակուրս, անարատ բան են է դունք, ինչ եմ, ես մանգություն են սաղ 10 տարի Եթե կոզենս չեմ աշխատել աշխատի։ Եթե բանակեն կնաս եկերեմ, քիդեմ իմի ես ինչ գիտեմ։ Տարեցների հետ կարելի է երկար խոսել։ Լսել նրանց մանկության տարիներից մինչ օրս անցկացրած պատմությունների, կատարած աշխատանքների մասին, ու նրանք երբևիցե չեն տրտնջում իրենց ապրելակերպից։ Միգուցե հենց սա է նրանց երկարակեցության գաղտնիքը։